ինչ վերաբերվում է ձեր ասածին, եթե լրություն դալիճում, եթե Տիկին Մկրտչյան, ես ձեզ պարոն վարչապետ, ներեգություն, ես հեռացնում եմ ձեզ նիստերի դահլիճից, տվյալ օրվա միջև ավարտը, խնդրում եմ լքեք դահլիճը, այլապես ես ստիպված կլինեմ անվտանգության աշխատակիցներին խնդրել, որ ձեզ հեռացնեն դահլիճից. Ես խնդրում եմ հեռացեք դահլիճից. Թող պատասխանեմ, թող պարոն վարչապետ, մի վարկյան, հեռացեք դահլիճից. Ես խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին Տիկին Մկրտչյանին ուղեկցել դուրս։ Կանոնակարգ օրենքի 52-րդ հոդվածին համապատասխան Տիկին Մկրտչյանը 4-րդ կետի համաձայն հեռացվում է դահլիճից, հանգստեք պարոն վարչապետ, հեռացվում է դահլիճից, ոչ, ես մի քանի անգամ խնդրել եմ, հորդորել եմ, հիմա Տիկին Մկրտչյանին խնդրում եմ դուրս գալ, այդ հետո կքննարկենք ես ինչ կարամ, ընդմիջում 20 րոպե։